Այսօր 2017 թվականի դեկտեմբերի 18-ն է, ճիշտ է։ Այդ 1000 դրամը այնտեղ պահեք, որ անկար չկորել, կամա կողմով մտնի, չգիտեմ։ Մի հատ, մի րոպե գումարը նկարի։ Հա, լավ, լավ, դերեք այդտեղ, մի քիչ խորը դերեք, որ չերևա բարձի տակ։ Ահա, շատ լավ է։ Դռներն է փակեն, գնանք։ Դուրս փակեք, դրսի դուրն եք փակել, կգնանք։ Ահա։